Այս տարի եղանակային պայմանները կարծես չեն ուզում օգնել հողագործին, որ կարողանա ժամանակին իրագործի իր ցանկսը, քանի որ դեռ կան գյուղեր, որտեղ համեմատ մի քանիսի բարձրադիր են։ Անձրևների հաճախականությունը և օդի ցածր ջերմաստիճանն արդյոք բացական ազդեցություն կունենա մերկատվության վրա, փորձեցինք պարզել այսօր։ Սրվա դրությամբ ոչ միայն Հեշտյան, ընդհանրապես Նինոց Մինդան զբաղվում է հողագործությամբ, անասնապահությամբ, ինչ վերաբերվում է գանանային ցանքերին, լրիվությամբ կատարված է, ընդհանուր առմամբ գեղացին ցանել է գարի, կարտոֆիլ, ուլավ, ցորեն և այլ բանջարային տնտեսություններ, որը քիչ քանակությամբ, մաքսիմալ արդեն ցանած է սա, ականկլնիկներս անձրևային եղանակներ են դեռ, սպասելիքները դե բնական է, որ ամեն մարդ, երբ որ հողի մեջ հատիկ է տնգում, սպասելիքները դե բարձր է բնականաբար։ Կտեսնենք դարին ինչ եղանակը դա, ինչպեսի բարենպաստ պայմաններ կստեղծվեն եղանակային առումով, կսպասենք աշնանը։ Իմ կարծիքով խնդրի չի ուշ ցանելուն, շուտ ցանելուն, քանի որ ամեն հացահատիկ, ամեն հացահատիկ ունի իր ժամանակը 3 ամիս, 4 ամիս, իմ կարծիքով հիմա արդեն եղանակը ներում է։ Առաջներում շատ կարճ էր եղանակները, ավելի շուտ էր ձուն գալիս, ավելի շուտ էր սառնամալիք լինում, դե հիմա արդեն մոտ 10-15 տարիների ընթացքում արդեն փորձը ցույց է տալիս, որ ժամանակը արդեն կապ չունի։ Եղել է ժամանակ, որ հունիսի 15-ին ենք ցանքսարել, հետո պայդրությամբ արդեն մայիսի վերջն է, բոլորը ավարտել են ցանքսերը։